Նայեք, թե ինչ է ասվում Երեմիա 24:3-ում։ Եվ Տերն ասեց ինձ. «Դու ի՞նչ ես տեսնում, Երեմիա»։ Եվ ես ասացի. «Թուզեր, լավ թուզերը շատ լավ են, իսկ վատերը շատ վատ, որ վատությունից չեն ուտվի»։ Այնուհետև Տերը բացատրում է հաջորդ համարներում, որ նա կլինի Յուդայից եկած արդարների ու հավատավորների կողքին, իսկ չարերը այդ պահից սկսած դժվարություններ ու տառապանքներ կունենան։ Գիտեք, որ մի օր Աստված կանգնեցնելու է ամեն բան այս աշխարհում, այնպես չէ՞։ Երկու հոգի ընկած կլինի, մեկը կվերցվի, մյուսը կդատապարտվի։ Երկու հոգի դաշտում կլինեն, մեկը կհամբարձվի, մյուսը կդատապարտվի։ Ովքեր Աստծու հետ են, կբարձրանան նրան հանդիպելու, մնացած մարդիկ կանցնեն մեծ նեղությունների միջով։ Վերադարձեք Հիսուսի մոտ։ Դիտենք վկայությունը։ Ես չիկունգունյա ունեի և հետո օստեոպորոզ, բայց այն անհետացել է։ Այն անհետացել է։ Կարող ես այստեղ քայլել և նույնիսկ վազել։ Վերադարձիր այստեղ։ Եկեք վազենք և միասին պայքարենք հիվանդության դեմ։ Այս հիվանդությունը սատանայից է, և ես այն հանդիմանում եմ։ Աղոթենք. Հայր, ես օրհնում եմ այս մարդուն և պահանջում, որ բոլոր չարիքները լքեն նրա կյանքը Հիսուսի անունով։ Աստված օրհնի ձեզ։